Իմորագիրը, օրվա ինգիրը, այսպես զարգացում ունեցավ։ Շնորհակալ եմ Նարանի Գողոսյանին եւ առաջարկի եւ առաջարկի իրագործման հետեւականության համար ես սիրով հայտարարում եմ Քամալիի Տնօրենի բլոգում Blog TV ստեղծման մասին եւ ինչ-որ շաբաթ կիրակի օրերին մենք թողարկենք օրվագիրը արդեն որպես մեդիա պատում, հա։ Ես կշարունակեմ իմ պատումը, իմ գիրը կրթական, հասարակական, քաղաքական գործունեության մասին, հա, իմ պատումը, փորձելով այն մեդիա պատման այս TV-ի միջոցով դարձնել որքան ավելի գրավիչ ու հետաքրքիր։ Մենք իհարկե խմբագրակազմում ենք Նարանի Գողոսյան, ով հիմա իր աշխատանքի մեջ է, Արմինե Քոչյան, վստահ եմ կմիանամ ես Բաբուջյան Կարինեն, ով հիմա իր ճամբարի հետ, հա, շատ կարևոր ֆոն է ապահովում, կմիանան Սեբաստացիներ, հա, եւ այս պատումը կդառնա ստեղծագործական նախագիծ մեզ համար։ Մենք նախատեսել ենք, որ մեր հաղորդումները, մեր պատումները կլինեն 5-6 րոպեանոց եւ TV-ի խմբագրակազմը կունենա իրավունքներ որոշակի, որովհետեւ ի վերջո ինքսինք արդեն նոր ապրանքի մասին, հա, նոր մատուցման մասին, իսկ ես այդ գործերում այդքան վարպետ չեմ։ Շնորհակալ եմ։ Մենք մեր պատումը շարքը 3 հաղորդումի անգամից ուրբաթ-շաբաթ կիրակի օրվա համար կգրենք, հա, մի անգամից, հետո դա կվերածենք փոքր կտորների, հա, եւ խնդրենք օրագրի ընթերցողին, հետևողին, դիտողին, որ հետևողական լինի, որպեսզի այդ շարքը ինքնուրույն որպես մի ամբողջություն։ Ամենայն դեպս ես չեմ կրկնի, նկատի ունենալով, որ ինձ հետևողները նախորդ օրվա, հա, նյութին ծանոթ են։ Այդ հնարավորությունը դուք ունեք, հետևեք ինձ Քամալիի Տնօրենի բլոգում։